Արաբկիրում գտնվող Մերգելյանի պուրակը կվերակառուցվի։ Երևանի քաղաքապետարանն ակտիվ քաղաքացի հարթակում առաջարկել էր տարածքի բարեկարգման երկու նախագիծ։ Երկու շաբաթ քաղաքացիները կարող էին գրանցվել հարթակում քվեարկել ու մեկնաբանել, թե որ նախագիծը կընտրվի, կորոշվի հաշվի առնելով բնակիչների կարծիքներն ու մեկնաբանությունները։ Հարթակի նպատակը քաղաքացիների, երևանցիների կարծիքները նշանակալի որոշակի պրոյեկտների մասով հավաքագրելն է։ Եվ այդ կարծիքը հաշվի առնելն է կայացվող որոշումների շրջանակներում։ Շուրջ 8000 քաղաքացի է ծանոթացել Մերգելյանի նախագծերին, 964-ը քվեարկել ու մեկնաբանությունը թողել։ Ակտիվ քաղաքացի հարթակին միանալու համար պետք է գրանցվել անցնելով նույնականացում։ Մենք օգտագործում ենք blockchain տեխնոլոգիա, որը բացառում է, որ որևիցե ազդեցություն քվեարկության արդյունքների վրա։ Առայժմ քվեարկություններին կարող են մասնակցել Երևանի գրանցում ունեցող բնակիչները։ Քաղաքում ենք ապրում բոլորս, քաղաքացիներով պետքա որոշենք ինչ քաղաքում ապրենք։ Յուրաքանչյուրս էլ ունենք իրավունք մեր կարծիքը հայտնելու, որտեղ ապրում ենք այս քաղաքում, մեր ձայնի իրավունք ունենք անպայման։ Նմանատիպ այգիները մեր Երևանին շատ-շատ են պակասում։ Քաղաքացիների հետ կապն ակտիվացնելու համար առաջարկների ընդունումից ու նախագծերը ներկայացնելուց բացի ակտիվ քաղաքացին առաջիկայում նոր հնարավորություն կընձեռի։ Այս հարթակի զարգացման պլանի մեջ է նաև երրորդ մոդուլի գործարկումը, դա հենց խնդիրների բարձրաձայնման հնարավորությունն է։ Քաղաքացի քայլումը տեսնում է ինչ որտեղ փոխաբացվել կամ լարակախված։ Երրորդ մոդուլը, որը մենք հիմա մշակելու ենք, վերաբերվելու է այդ հրատապ թեժ գծի նյութ հանդիսացող, այսպես ասեմ, խնդիրներին։ Սրա համար մենք առանձին մոդուլ ենք ունենալու ու պարտադիր բջջային հավելվածի միջոցով, այսինքն բջջայինի միջոցով հնարավոր լինելու նկարել, ուղարկել, որպեսզի գեոլոկացանել, ֆիքսվի, այսինքն մարդը որտեղից է դա ուղարկել։ Մերգելյանի պուրակի նախագիծն առաջիններ իր ձևաչափով, որ ներկայացվեց բնակիչներին ակտիվ քաղաքացի հարթակում, հնարավորություն տալով որոշման ընդունման անմիջական մասնակից դառնալ։ Այսօր արդեն 10039 քաղաքացի է գրանցված հարթակում, միայն 1000-ը վերջին երկու շաբաթում։ Առաջիկայում նոր նախագծեր կդրվեն հանրային քննարկման։ Երևանի զարգացմանը մասնակցելու և երազանքի քաղաքը ստեղծելու համար քաղաքապետարանը հորդորում է միանալ հարթակին և դառնալ ակտիվ քաղաքացի։